Միասնական Նահանգների ներկայացուցիչների պալատի քննարկման է ներկայացվել օրինագիծ, որը ենթադրում է անհատական պատժամիջոցներ ադրբեջանցի բարձրաստիճան պաշտոնյաների նկատմամբ։ Պատճառների թվում Արցախի դեմ ագրեսիայի ժամանակ մարդու իրավունքների ոտնահարման փաստն է։ Թեմայի շուրջ կզրուցենք Արտյոմ Երկանյանի հետ։ Արտյոմ, անցած շաբաթ զրուցել ենք այս թեմայի շուրջ, արդյոք նոր բան է հայտնի դարձել։ Բանաձևը ենթադրում է, որ ընդունվելու դեպքում իհարկե Բլինքենի վարչակազմը 180 օրվա ընթացքում պետք է Մագնիցկու օրենքի հիման վրա անհատական պատժամիջոցներ կիրառի Ադրբեջանի մի շարք բարձրաստիճան ղեկավարների նկատմամբ։ Անհատական պատժամիջոցները ենթադրում են առաջին հերթին Միացյալ Նահանգների մուտքի վիզայի արգելքը եւ այդ պաշտոնյաների Միացյալ Նահանգներում անձնական ակտիվների սառեցում, այդ թվում նաեւ բանկերում։ Որոշ մանդրամասներ են հայտնի դարձել եւ նաեւ պարզվում է, որ որոշ փոփոխություններ են տեղի ունեցել այդ փաստաթղթում։ Նախ կարևորագույնը այն է, որ փաստաթղթի վերջնական խմբագրման արդյունքում ավելի հստակ են ձևակերպվել այն, որ պատժամիջոցների պատճառների թվում է Ադրբեջանի կողմից Արցախի դեմ իրականացված ագրեսիան, այնտեղ իրականացված էթնիկ զտումը եւ ռազմագերիներին անօրինական պահելը։ Իսկ մինչ այդ նախորդ նախնական վարկածում տեքստում ավելի շատ շեշտը դրվում էր Ադրբեջանում քաղաքական ընդդիմության դեմ բռնությունների հանգամանքի վրա։ Այս անգամ հստակ ասվում է, որ Արցախում անցկացված իրականացված ռազմական օպերացիան ոտնահարել է այնտեղ ապրող հայերի իրավունքները եւ որ Ադրբեջանը շարունակում է պահել ռազմագերիներին։ Փաստաթղթի գլխավոր հեղինակ Զինա Տայտուսը միկրոբլոգում, X-ի միկրոբլոգում գրել է ուրբաթորը անմիջապես փաստաթուղթը ներկայացնելուց հետո հետևյալ բառերը. Ես հենց նոր ներկայացրեցի Ադրբեջանի պաշտոնյաների նկատմամբ պատժամիջոցների մասին օրենքը, այն կապված է Արցախում հայերի էթնիկ զտման եւ քաղաքական ընդդիմության դեմ բռնությունների հետ։ Նորությունը նաեւ այն է, որ այս փաստաթուղթը այժմ արդեն երկկուսակցական է։ Ուրեմն դեմոկրատ Դինա Տայտուսի բացի այն որպես համահեղինակ ներկայացրել է նաև հանրապետական Գաս Բիլարակիսը։ Բացի նրանցից նաև 21 կոնգրեսականներ որպես համահեղինակ են հանդես եկել եւ իրենց ստորագրությունները փաստաթղթի ներկո են ներկայացված։ Նորությունը նաև այն է, որ եթե ի սկզբանե այդ պատժամիջոցները առաջարկվում էր տարածել ադրբեջանցի 41 բարձրաստիճան պաշտոնյաների նկատմամբ, ապա վերջնական տեքստում 44 հոգու մասին է խոսքը։ Այդ 41-ի անունները հրապարակված եղել են, թե ովքեր են նոր 3 պաշտոնյաները, դեռևս հայտնի չէ։ Բայց հաստատվում է տեղեկությունն այն մասին, որ վերջնական ցուցակում են Ադրբեջանի նախագահի խորհրդական Ֆուադ Ասկերովը, նախագահի աշխատակազմի ղեկավար Սամիր Նուրիևը եւ անվտանգության ծառայության տնօրեն Ալի Նաղիևը։ Իդեպ նշեմ, որ Նաղիևը հենց այն պաշտոնյան էր, որը պատասխանատու էր Արցախում անցած տարվա սեպտեմբերին ռազմական օպերացիա իրականացնելու համար եւ նաեւ պատասխանատու էր Արցախի նախկին ղեկավարների գերեվարման եւ առևանգման համար։ Այս ամենը չափազանց կարեւոր է հաշվի առնելով մի հանգամանք։ Այսինքն այս փաստաթուղթը վկայում է այն մասին, որ Միացյալ Նահանգների հետախուզությունը ունի իր տվյալները, իր տեղեկությունները, թե ով ինչ է արել եւ որ պատրաստ է այդ տեղեկությունները ժամանակին անհրաժեշտ պահին օգտագործել Իլհամ Ալիևի դեմ։ Պարզապես իսկ ինչ արձագանք է եղել Բաքվից։ Դե նախ ադրբեջանական լրատվամիջոցներում սպասված արշավ է սկսվել այդ փաստաթղթի նախաձեռնողների Տայտուսի ու Բիլիրակիսի դեմ, փորփրել են նրանց էթնիկ արմատները, պարզել են, որ երկուսն էլ հունական ցակում ունեն եւ ահա բացատրում են հենց այդ հանգամանքով, թե իբր թրքատյաց են, չեն սիրում ադրբեջանցիներին, դե եւ իհարկե ավանդական մեղադրանքը դե գնված են հայ լոբիստների կողմից։ Մինչդեռ հետաքրքիր է, որ մյուս 21 այդ օրինագծի
այսպիսի համահեղինակները անգլոսաքսեր են, հրյաններ են, աֆրոամերիկացիներ են, թե ինչու են նրանք այդ դեպքը պաշտպանել։ Ինչևէ, այժմ արդեն պարզ է, որ Ադրբեջանը մոբիլիզացնում են թուրքական եւ ադրբեջանական ողջ լոբբին Ամերիկայում այդ փաստաթուղթը տապալելու համար։ Թեև առաջին հայացքից այդ փաստաթուղթը այսպես լուրջ պատժամիջոցներ չի ենթադրում, հա, այնուամենայնիվ այն կլինի չափազանց հզոր հարված Իլհամ Ալիևի համբավին եւ ընդհանրապես Ադրբեջանի միջազգային համբավին ուժեղ հարվածքը հասցնի։ Արդյոք իսկ ինչ ես կարծում, օրինագիծը համաձայնեցված է եղել Սպիտակ տան հետ։ Ես նկատի ունեմ, որքանով է հավանական, որ այն կընդունվի։ Ես կասկած չունեմ, որ օրինագիծը առնվազն համաձայնեցված է եղել եւ արժանացել է այսպես դրական եզրակացության, դրա մասին է վկայում մասնավորապես այն, որ փաստաթուղթը տարածվեց եւ ներկայացվեց ներկայացուցիչների պալատ 1 օր առաջ Իլհամ Ալիևի եւ Թոնի Բլինքենի հեռախոսազրույցից, եւ դա ամենևին էլ պատահական չէ։ Այդպիսով այդ փաստաթուղթը Թոնի Բլինքենին հնարավորություն տվեց Իլհամ Ալիևի հետ բանակցել այսպես ավելի ծանրակշիռ դիրքերից եւ այսպես ավելի թուլացնելով Իլհամ Ալիևի դիրքերը։ Եվ պարզ է, որ Ալիևն էլ այդ հեռախոսադրույցը փորձել է օգտագործել համոզելու համար Բլինքենին տապալել այդ նախաձեռնությունը օրենսդիրների եւ թույլ չտալ, որպեսզի այն անցնի երկու պալատներով կամ առնվազն որպեսզի նախագահը այն չստորագրի։ Բայց կարծում եմ վարչակազմը չի միջամտի եւ թույլ կտա, որ օրինագիծը իր ընթացքով շարունակի իր ընթացքը Կապիտոլիումում։ Հետաքրքիր մի հանգամանք, ադրբեջանական պրես ռելիզում Թոնի Բլինքենի եւ Իլհամ Ալիևի հեռախոսազրույցի մասին ասվում է, թե իբր Թոնի Բլինքենը, մեջբերում եմ, գնահատական դրական է գնահատել Ադրբեջանի կառավարության վերջին քայլերը մարդու իրավունքների հարցում։ Բնական է, որ ամերիկյան վարկածում պրես ռելիզի ոչ մի խոսք այդ մասին չի եղել, եւ դժվարությամբ եմ հավատում, որ Բլինքենը դրական խոսքեր ասեր այդ իմաստով Ադրբեջանի հասցեին, հաշվի առնելով այն, որ դրանից շաբաթներ առաջ կամ օրեր Պետդեպը տարածել էր իր հերթական ամենամյա զեկույցը մարդու իրավունքների վիճակի մասին, որում Ադրբեջանին խստորեն դատապարտել է, քննադատել է մարդու իրավունքները ոտնահարելու համար։ Իդեպ այնտեղ եւս նկատվում է նաեւ այսպես կոչված, այսպես ասած, հայկական հետքը, քանի որ հիշատակվում է Լաչինի միջանցքը փակելու մասին, Արցախում ադրբեջանական ագրեսիայի ընթացքում հայերի իրավունքները ոտնահարելու մասին եւ բռնի տեղահանման մասին։ Այսինքն ես կարծում եմ, որ պետ դեպի այդ զեկույցը եւ այս փաստաթուղթը պատժամիջոցների մասին արժի դիտարկել մեկ համատեքստում, եւ մեկը մյուսի շարունակությունը կարող է ընկալվել որպես։ Շնորհակալություն։